մեկ տարուց ավել ընդհանուր մեծ և փոքր տարածաշրջանները նկատուն եմ Հարավային Կովկասի շրջապատող երկրներով և նաև արևելաեվրոպական ողջ տարածաշրջանը ինտենսիվ քաղաքական և ռազմական զարգացումների հիմնական թիրախ են դարձել և երկու ուղություններով էլ այսօր բախվում են գրեթե բոլոր ուժային կենտրոնների ուղակի և անուղակի շահերը։ Այն ինչ որտեղի ունենում արևելաեվրոպական տարածաշրջանում դեռ շատ զարգաց, միայն Ուկրաինայով չի սահմանափակվի, կարծում եմ, և այն տարբեր դեռևս փոխակերպումներ կունենակ, տրանսֆորմացվի նաև տարբեր ուղությունների վրա, գուցե փոքր դադարներով, բայց այդ ուղության վրա շահերի բախումները գլոբալ դեռևս իրենց զգացնել են տալու երկար ժամանակ։ Դա հենց այն հիմնական հենման կամ բախման կետն է, որտեղից հենց սկսվելու է մի երևույթ, որի մասին բավական երկար են խոսում, այսինքն նոր աշխարհակարգի, նոր կանոնների, նոր ռազմաքաղաքական բալանսների, նոր աշխարհակաղաքական հավասարակշռումների, կամ եթե 74 թվականից Հելսինկիան եզրափակիչ ակտով էր Եվրոպան և ավելի մեծ տարածաշրջանը հավասարակշռվում և անվտանգային և խաղաղության հիմնական, այսպես ասած, ճարտարապետությունը կառուցված, բնականաբար արդեն այս զարգացումները բերելու են նոր աշխարհակաղաքական համաձայնությունների։ Հարավային Կովկասը, ինչպես միշտ, ինչպես բոլոր աշխարհակաղաքական զարգացումներում, բոլոր համաշխարհային պատերազմներում, բոլոր այսպես քաղաքական, տեկտոնական կամ գլոբալ ցնցումների բախումների ժամանակ միշտ եղել է հիմնական թեժ խաչմերուկներից մեկը, որտեղ գլոբալ դերակատարները ձգտել են հարմար տեղավորվել։ Վերջին 200 տարվա համար ընդունելով, որ Ռուսաստանի դերակատարությունը կամ Ռուսաստանն այնուամենայնիվ Հարավային Կովկասում առաջին ջութակի դերակատարությունը ստանձնել, այնուամենայնիվ Ռուսաստանին այս տարածաշրջանից դուրս մղելու ցանկությունները, ձգտումները չեն դադարում։ Մեկ դա արվում է Թուրքիայի միջոցով, մեկ դա արվում է ՆԱՏՕ-ի միջոցով, մեկ դա փորձել է արվել Գերմանիայի միջոցով և այլն։ Այսօր նորից փորձ է արվում նման քաղաքականության իրականացման, ավելի շատ փոքր և մեծ խաղացողների շահերը մեկնեղելու միջոցով։ Դրա ներուղված նաև Արցախյան 44-օրյա պատերազմը, դրա ներուղված նաև Իրանի շուրջ զարգացումները, դրա ներուղված նաև մեր հոր արևելքում տարբեր գործընթացներ նորից վերակենդանացնելու կամ նոր վերամիավորումներ, վերաձևումներ իրականացնելու գործընթացը, դրան է ուղված էներգետիկ քաղաքականությունը, դրան է ուղված կոմունիկացիոն քաղաքականությունը, դրան է ուղված նաև այն հանգամանքը, որ այստեղ նաև գեներացվում, խտացվում, ավելի ֆոկուսի է բերվում նաև օվկիանոսյան տարածաշրջանի, այսինքն արևելյան ավելի մեծ տարածաշրջանի պետությունների շահերը, հիմնականում կոմունիկացիոն, առևտրատնտեսական, դրան հետևող նաև քաղաքական։ Հետևաբար այս իրավիճակի մեջ Հարավային Կովկասը Ադրբեջանի, Հայաստանի և Վրաստանի դեմքով ինչպես փորձնել է իրենց դերակատարությունը, այնպես էլ ստանձնել է նոր դերակատարություն։ Որքան որ տվյալ երեք պետությունների ղեկավարները կարողանան երևույթների մեջ կապը ճիշտ հասկանալ և հաշվարկել հնարավոր զարգացումները, յուրաքանչյուր իր պետության շահը տեղավորելով գլոբալ զարգացումների մեջ, համադրելով, այնքան Հարավային Կովկասի տվյալ երկիրը շահած է դուրս գալու այս իրավիճակ։ Հայաստանը աշխարհագրորեն ստանձնել է կարևոր դերակատարություն, բայց հայ ժողովրդի բախտը ինչպես միշտ չի բերել, և հայ ժողովուրդը իր համար, այսպես ասած, բանակցող ընտրել է քաղաքական ոչնչությունների, քաղաքական դեգեներատների, քաղաքական ծառայամիտների, քաղաքական կիսագրագետների, որոշ հարցերում բառից բուն իմաստով տգետների, և այս իրավիճակում ցավոք
մեծ աշխարհակահական մեծ առևտրից, մեծ զարգացումներից, Հայաստանը, որ կարող էր անարդար պատերազմում պարտված դուրս գալուց հետո ինչ-որ ճապով որոշ իմաստով ապագայի համար նույնիսկ զգալի վերականգնումով բարելավել իր ռեգիոնալ դիրքերը, որի արձագանքները ունի, և մենք երեք էլ տեսանք այդ արձագանքներից որոշ դրսևորումներ Տեհրանում, կայացած հանդիպումներում, և նաև տարբեր ձևաչափերում այդ դրսևորումները, այդ արձագանքները մերթ հնչում են, նույնիսկ բաց տեքստով, բայց միևնույն է, Հայաստանի իշխանությունները, այսպես խոշված կապիտուլանտները որևէ կերպ ի վիճակի չեն իրարել դրանք, որովհետև հիմա բախման մեջ, այսինքն հյուսիս հարավ, արևելք, արևմուտք, այս խաչաձև բախման մեջ, շահերի խաչաձև բախմանությունները երկու ուղղությամբ գտնվում են տոտալ ենթակայության կամ ստորադասման մեջ, և ձգտում են այդ ամեն ինչից ոչ թե Հայաստանի շահը դուրս բերել, այլ սեփական խղճուկ տխրահարճակ իշխանությունը պահելու օրերը երկարացնել։ Դրանով էր պայմանավորված նաև Իրանի անվտանգության խորհրդի ղեկավարի այցը, դրանով էր պայմանավորված անցյալ նահանգների հետախուսական ծառայության ղեկավարի չպլանավորված, չհայտարարված, բայց նաև սպոնտան կերպով բացահայտված այցը, դաներ ուղված նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզական ծառայության ղեկավարի այցը, որոնք որ իմ կարծիքով, իմ տպավորությամբ անձամբ եկել էին համոզվելու, որովհետև կապիտուլանտները վստահելի չեն կարող լինել, տգետ իշխանությունները վստահելի չեն կարող լինել, այլ կենտրոններից ուղիղ պուլտով կառավարվող, թշնամական կենտրոններից կառավարվող իշխանությունները վստահելի չեն կարող լինել, և հետևաբար խնդիրը գործը հասել այնտեղ, որ աշխարհակահականս կարևոր զարգացումները, որտեղ Սյունիքը բանալի դերակատարություն է ստանձնում, շատ ու շատ հարցերի պատասխան ապագայի առնվազն 50-100 տարիների համար տալու համար, պատկերացնեք Սյունիքի ինքնիշխան կամ այսպես կոչված լեգիտիմ ղեկավարությունը չունի վստահություն ոչ ներսում, ոչ դրսում. Հայաստանի ղեկավարություն չունի վստահություն ոչ դրսում, ոչ ներսում, ոչ դրսում. Սա ողբերգությունն է Հայաստանը. Հետևաբար, այս իրավիճակում մենք պետք է կարողանանք պահպանելով Հայաստանի ներքին կայունությունը, ցույց տալ ցնցումների, բարձրացնել, մեծացնել ընդդիմության դերակատարությունը երկրում այնքան, որ կարողանա իրական հակակշիռ դառնալ և մասնակցություն ունենալ ոչ միայն գործոն դառնալ, ոչ միայն ներքահայական, այլ նաև տարածաշրջանային զարգացումներում հավասարակշռելու համար, և երրորդը, որ իսկ կարևորը, արտաքին քաղաքականության հստակ դիրքորոշումներ ձևակերպել և դրանք ներկայացնել արտաքին, որովհետև Հայաստանի իշխանություն կոչվածները չունեն արտաքին քաղաքական դիրքորոշում, օրինակ 4 տարվա ընթացքում այդպես էլ չկարողացանք հասկանալ այ ռուսական, այ ամերիկյան, այ հայաստան-եվրոպյություն, տարածաշրջանային, Արցախի հարցում, անվտանգության հարցում, մնացած բոլոր հարցերում որն է Հայաստանի հստակ դիրքորոշումը։ Իհարկե ինչ-որ բաներ գրված է թղթի վրա, բայց քաղաքական կյանքն ու այդ գրվածը որևէ առնչություն իրարետ ուղղակի չունեն։ Եվ այս իրավիճակում շատ կարևոր է, որ Հայաստանում լինի ներքաղաքական կոնսոլիդացիա, հատկապես ընդդիմադիր քաղաքական ուժերի շուրջ, որը հնարավորություն է տալու ճիշտ պահին, անհրաժեշտ պահին անցնցում և բնականոն եղանակով ապահովել Հայաստանի ներքաղաքական զարգացումները այն ուղղությամբ, որը որ այսպես մեծ ռիսկեր չի առաջացնելու նաև արտաքին քաղաքականության։ Իսկ դա ինչով է կարևոր, որովհետև
Ցավոք, ինչպես ժամանակին ասում ենք, Արցախյան բանակցային խաղ կարգավորման գործընթացը բերեցին, հասցրեցին պատերազմի, և դա տեսանելի է, և դրանում ես մեղքի մեծ բաժինը ունի նաև մեր կապիտուլանտները, այն ժամանակ դիլետանտները, հետո կապիտուլանտի վերածված խունտան, այսօր էլ նույն գործողությունը շարունակում են, նորից տանելով գիտակցաբար, թե անգիտակից ձևով, չեմ կարող ասել, բայց ցավոք տանում են դեպի նոր ռազմական բախտ, որովհետև իրենց շահը ոչ թե ազգային պետական շահը հետապնդելն, այլ սեփական իշխանությունը պաշտպանելն է, սեփական իշխանությունը պահելն է։ Այսքան է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նորից կարծում եմ մի քանի հարց, ինչպես ինձ մոտ, այնպես էլ եթե ձեզ մոտ առաջացա, որը վերաբերում է Թուրքիային, և ուզում եմ հասկանանք միասին, թե ուր ընդհանրապես գնում Թուրքիան, ինչպիսի արտաքին քաղաքականություն է վարում դեպի արևմուտք, թե դեպի արևելք, և ինչպես է մեր գործընկերը տեսնում հայ-թուրքական հարաբերությունների ապագան, հաշվի առնելով այն իրողությունները, որում հայտնվել է այսօր թե Հայաստանը, և ինչու՞ չէ նաև Թուրքիան։ Շնորհակալ եմ, իհարկե շատ մեծ արձադրում է, և կարելի է ժամերով բառերով նմաստով խոսել այն մասին, թե ինչ քաղաքականություն է ընդհանրապես Թուրքիան վարում տարածաշրջանում, բայց եթե պարզապես թեզիսների տեսքով ասեմ, ապա կարող ենք հանգել հետևյալ 4 կարևոր կետերին։ Առաջինը, որ իդեմս Թուրքիայի, մենք ունենք գործ տարածաշրջանում բավական խոշոր, կայացած և հնարավորությունների բավական մեծ պաշար ունեցող պետության հետ։ Այս պետությունը ամեն ինչից զատ, նաև և սա ոչ թե ինչ-որ նոստալգիա է կամ բան, ոչ կարևոր դրույթ, այս պետությունը, այս պետության քաղաքական վերնախավը իրեն միշտ ընկալում է որպես կայսրության կամ վերհառնող կայսրության ներկայացուցիչ։ Հետևաբար, եթե դու պետություն ես, այսինքն մեծ պետություն ես, մեծ հավաքնություններ ունեցող պետություն ես, այլ բառերով կայսրություն ես, ապա կայսրությունը ոչ միայն անդադար պետք է ձգտի վերստեղծել իր ազդեցության գոտիները իր սահմանների երկայնքով, այլ նաև այդ ազդեցության գոտիները հնարավորության պարագայում նաև նվաճի։ Պատահական չէ, որ 1923 թվականից հետո, երբ որ խոշոր հաշվով հաստատվեց կեմալական իշխանությունը Թուրքիայում և ստեղծեց մեզ ծանոթ մեր օրերի Թուրքիայի Հանրապետությունը, այդ պետությունը, չնայած հռետորաբանության մակարդակում հայտարարում էր օրինակ խաղաղություն երկրում, խաղաղություն աշխարհում կարգախոսը որպես արտաքին քաղաքականության հիմնական բանաձև, բայց այնուամենայնիվ իրականության մեջ այն փորձում էր վերանվաճել այն գոտիները, այն տարածքները, որոնք Թուրքիայի համար որպես պետություն կենսական նշանակություն ունեն։ Դա ամրագրված է նաև Թուրքիայի պետության հիմնադիր որոշ փաստաթղթերում, ինչպիսին օրինակ հավանաբար շատերին քաջացանոտ Միսակի Միլին, ազգային ուղտ կոչված փաստաթուղթ ընդունված 1920 թվականի հունվարին, որը սահմանում էր այն կենսական գոտիները, որոնք անխուսափելիորեն պետք է հանդիսանան Թուրքիայի տարածքները։ Այդ դրա մեջ օրինակ մտնում էր Բաթումի, այն ժամանակ իրենք կոչում էին դա Բաթումի գավառ, հա, մենք կարող ենք այսօր ասել Բաթումի շրջան, այլ տարածքներ Սիրիայի հյուսիսում և Իրանը։ Եվ եթե տեսնենք այն, այսպես ժամանակագրորեն այն զարգացումները, այն դինամիկան, որ տեղ է գտել Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ տարածաշրջանում, ապա այդ ամենը նշանակում է այդ կարևոր գոտիների հնարավորության պարագայում վերանվաճում։ Տեսեք, 1920 ուրեմն թվականին ըստ էության են կարողանում նվաճել Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներ, որը դառնում է խոշորաշուտ Թուրքիայի Հանրապետության կայացման կարևորագույն գործոնը։ Երկրորդ, 1939 թվականին բանակցություններով, միջազգային հարաբերություններով և այլ մնացած գործիքների կիրառման պայթյով, նաև ռազմական գործիքը կազմի կիրառման, նվաճում են Սիրիայի հյուսիս արևմուտքում գտնվող Ալեքսանդրեքի գավառը, նույն ինքը այսօր հայտնի Հաթայի անունով, որը հայերին քաջացանոթ է, որտեղ այնտեղ է գտնվում Մուսալեռը, Մուսալեռի հարակից հայկական բնակավայրերը։ 1974 թվականին արդեն հիշատակված Կիպրոսի գրավունը, էլի, դարձյալ միջազգային հանրությունը դեմ է, բոլոր փաստաթղթերով դա
Կիպրոսի տարածքը, բայց դա որևէ կերպ չի կանգնեցնում Թուրքիայի Հանրապետությանը, եթե դա բխում է ազգային շահը։ Չորրորդ օրինակը 2011 թվականին սկսված այսպես կոչված արաբական գարունը արաբական երկրներում, որի արդյունքում Սիրիայում սկզբից հայտնվում են Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող եւ համակարգման տակ գտնվող այսպես կոչված ուրեմն ժողովրդավար զինյալներ, հետո որոնք իրականության մեջ ահաբեկիչներ էին, հետո ուղիղ թուրքական զորքն է հայտնվում Սիրիայի հյուսային հատվածներում եւ նվաճում այդ տարածքները, մինչեւ հիմա նվաճած պահելով եւ խոշորաշով այնտեղ կառուցում է քվազի թուրքական պետություն։ Ամեն ինչով, հա, ենթակառուցվածներով, պետական ուրեմն կառավարմամբ եւ այլն։ Հյուսային Իրաքում նույն բանը, հենց հիմա մեր բարի բնմաստով մեր աչքի առաջ օնլայն ռեժիմով կարելի է տեսնել, ոնց է Թուրքիան նվաճում հյուսիսարևմտյան Իրաքի զգալի հատվածը։ Եվ այլն։ Իսկ ինչի մասն է սա խոսում։ Սա խոսում է այն մասին, որ Թուրքիան, եթե հնարավոր է ռազմական ճանապարհով հողի վրա նվաճում իր համար կարևոր գոտիները, եթե դա հնարավոր չէ, ապա առնվազն տնտեսակահաղական միջոցներով այդ ամենը անում, հա, այդպիսի օրինակներ այդ տնտեսակահաղականի, ոչ ռազմականի եւս կարող են վերել, կարծեմ այդ կապիտուլանտի բանը հատուկ հանձնարարություններով մանկա չէ, ներկայացուցիչ կա, ինքն էլ տենց ասել, բա որ Բաթումին վատ տեղախ են հայերը գնում Հայաստանում, այդ Բաթումի կոնտեքստում, որ դա թուրքականացող տարածք է, բացի Բաթումի, ուրեմն այդպիսի բազմաթիվ այլ տարածքներ եւս կան, օրինակ Բալկաններում, Մակեդոնիայից մինչեւ Բոսնիա, դուք կարող եք տեսնել ահռելի մեծացած թուրքական քաղաքական ազդեցություն, որը դրսևորվում է ոչ միայն ենթակառուցվածքների թուրքականացմամբ, օրինակ այդ Բալկաններում որոշ երկրներ, իսկ Վրաստանում ընդհանրապես բոլոր օտանավակայանները պատկանում են գլխավոր քաղաքների օտարականները պատկանում են թուրքական թավ ընկերություն։ Օրինակ, այլ չասեմ մնացած այլ ոլորտների մասին եւս։ Սա նշանակում է, որ Թուրքիան հետևողական է նվաճելու իր ազդեցության գոտիները եւ դրա միջոցով դառնալու ազդեցության տարածության գերտերություն։ Երկրորդ եւ երրորդ թեզերն էլ արագ ասեմ ու անցնեմ հարցի երկրորդ մասին, մյուս կարևոր հանգամանքը 2000 մոտավորապես 13-14 թվականից Թուրքիայի համար արտաքին քաղաքականության գլխավոր գործիքը դարձել է ոչ թե դիվանագիտությունը, առաջնային գործիքը, որ էր մինչ այդ, երապատկությունը տրվում էր դրան, 2000 մոտավորապես 14 թվականին ընդունված է համարել, որ այդ գործիքը փոխվել է ռազմականի։ Այսինքն Թուրքիայի արտաքին քաղաքականությունը, այլ բառերով ասած, ռազմականացել, միլիտարիզացվել։ Արտաքին քաղաքական խնդիրների հասնելու գլխավոր միջոցը այժմ դիտարկվում է ռազմական ոլորտի արկա գործիքները։ Դա կարող է լինել ինչ-որտեղ ուրեմն անօթաչուներ ուղարկելով, մինչև բուն թուրքական բանակի ներգրավում այս կամ այն գործողություններ կամ տեղակայում այս կամ այն գործողություններ։ Բոլորին էլ կարծեմ քաջերմանոթ է հայ հատարակությունը 2020 թվականից սկսած առնում է։ Եվ ուրեմն այս միլիտարիզացիան իր հետ վերել է այլ փոփոխություններ, մենք ականատես ենք նում, որ սա դարձել է ամենաանտունելի ոճը, ամենաանտունելի ձևը ստուցելու արտաքին քաղաքականությանը։ Եվ երրորդ կարևորագույն թեզը վերաբերում է Թուրքիայի արտաքին քաղաքականությանը, Թուրքիայի արտաքին քաղաքական նպատակները, այդու նաև հարավային Կովկասի վերաբերյալ, դրանք անփոփոխ են։ Այսինքն դրանք չեն փոխվում ըստ քաղաքական թիմերի, դրանք չեն փոփոխվում ըստ քաղաքական գործիչների, դրանք չեն փոփոխվում ըստ օրվա եղանակի ու Facebook-յան լայքերի։ Դրանք մշտական սպասարկում են Թուրքիայի ազգային պետական շահը, եւ այստեղ ամենավառ օրինակն եմ ուզում վերեմ, որը կարծում եմ շատ ծանոթ չէ մեր հանրությանը, 2020 թվականի դեկտեմբեր ամսին Թուրքիայի նախկին գլխավոր շտաբի պետը Իլքեր Բաշբուղը, որը այսօր դիմադիր քաղաքական գործիչ է, այսինքն դիմադիր գործիչ է, շատ հետաքրքիր մի սյունակ էր գրել Ժողովրդի օրաթերթում, որտեղ որի բերակը այսպես էր. Աթաթուրքի 100-ամյա երազը կատարվեց եւ անդրադարձել ըստեյության Վանգեզորի միջանց փոխվածին, որտեղ նա ասում էր, թե երբ որ ինքը գլխավոր շտաբի պետ էր Ադրբեջան այցելելուց քարտեզ վրա ժամերով կանգնում էր, ասում են Երանի այդ օրը դա, որ մենք ցամաքով կնենք Ադրբեջանին, որովհետեւ Աթաթուրքն ա դա ուզել անել, փորձել անել, չի ստացվել, բայց գոնե դրա հիմնարկեքը այսպես արելա 1921 թվականի Մոսկվայի պայմանագրով, երբ որ պնդելա, որ Նախիջևանը գոնե տրվի Ադրբեջանին, որ դա
քաղաքական դարպասը եւ այլն։ Այս ամենը շու գեղեցիկ նկարագրում է եւ հիշեցնում եմ լինելով անդիմադիր կողմ, անդիմադիր Էրդողանի գործիչ, նշում եմ որ ինչ կարող է ավելի երջանիկ լինել Թուրքիի համար, տեսնելով որ այն ինչ որ 100 տարի առաջ ցանել էր Աթաթուրքը, այսօր պատկումներ է տալիս շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր զարել են հաստատիկ գովերքելով Էրդողանին։ Եվ սա շատ վառ օրինակ է, որը ցույց է տալիս պետական մտածողության մակարդակը, երկարատև երկարաժամկետ շահերի նպատակը, որոնք չեն փոխվում, նույնիսկ անկախ նրանից, որ դրանից, երբ որ դու այդ սահմանել ես նպատակը, անցել է 100, իսկ իրականում շատ ավելի շատ տարի, որտեղ այդ թուրքական միջանցքի մասին, այսպես ասած, փոխված է, թուրքական միջանցքի մասին խոսույթը ծակել է, ես գոնե մինչև 1892-ին հաստատել եմ հաստատուտ, որտեղ կա դրա մասին հիշատակ։ Ինչու վերաբերում է հայ-թուրքական գործընթացի այս ամենիջի ֆոնին, ապա, ինչպես ասում են, ոչ մի լավ բան, ոչ մի լավ լուր չունեմ, լավ կանխատեսում չունեմ, մենք ես փոխում եմ ընդհանրապես այս գործընթացը, նախընտրում եմ փոխել ավելի ոչ թե հայ-թուրքական բանակցություններ, այլ Հայաստանի երկրորդ կապիտուլյացիայի շուրջ բանակցություններ, որտեղ իրենք բնույթով կապիտուլյացիան, ամենակարևոր հանգամանքը, որ արժե ֆիքսել անդադար, հետևյալն է, որ ըստ էության, այն որ կողմերը սկսել են 21 թվականի սեպտեմբերից հետո հայտարարել, որ այդով նաև թուրքական կողմը հայտարարում, որ չկան նախապայմաններ գործընթացի համար, դա ոչ թե այն պատճառով, որ իսկապես նախապայմաններ չկան, այլ այն պատճառով է, որ բոլոր սահմանված, այսպես ասեմ, ավանդական են 3 եւ նոր նախապայմանները, որոնք առաջադրվել են Թուրքիայի կողմից, դրանք կամ հաստատի կատարվել են, կամ կատարման փուլում են։ Դրա բառ վկայությունը, ասենք, ցեղասպանության միջազգային ճանաչումից ըստ էության հրաժարումն է եւ դրա, այսպես ասած, ցելը Թուրքիի վրա, որը ինքնելս ավանդական թուրքական թեզա դեռ 60-70-ականներից անդադար կրկնում էին Թուրքիայում, որ իրականում Հայաստանի հայերը ինչ կապ ունեն ցեղասպանության, իսկ Թուրքի մի քանի դեպքեր անբնականներ են, իրանք են խանգարում, որ մենք լավ ապրենք, ըստ էության Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետը 22 թվականին հունվարին մամուլի ասելուսն բառացի այդ թեզը կրկնեց, վերջացրած նրանով, որ ուրեմն բացահայտ կան հավակնություններ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, որոնք չեն ներդրել Էրդողանի վերանից, չեն ներդրել Չավուշօղլուի վերանից եւ այլն, որոնք մնում են անպատասխան, որովհետեւ դեպոս կարակապացված է կամ կոլաբորացիոնիստ է այս պարագայում, այս համակարգացողը դրանից որտեւ արտականք։ Մենք հիմա այդ process-ի յարգանատեսենք, որը իմիջիալոց հաշվի առնելով, որ ունի ոչ մի ժողովրդական աջակցություն, դրա մասն են կայում բոլոր վերջին կես տարիների բոլոր անխտի սոցարտությունները, այն չասեմ բուլգար սոցիոլոգիան եւ այլն, ուրեմն քանի որ ունի այս ուրակարգը հանրային իրական աջակցություն, դրա համար մենք տեսնում ենք, որ գործընթացի մեծ մասը կուլիսային է, մենք post-factum իմանում ենք, որ իմանում ենք հիմնականում թուրքական կողմից, այսինքն կամ արտահոսքում կամ հենց Թուրքիայի բարձրագույն ղեկավարությունը դրա մասին հայտնի եւ ոչ պակաս կարեւոր։ Հենց այս կոնտեքստում է պետք է դիտարկել, կոնտեքստում է անհրաժեշտ դիտարկել պարբերաբար թե Էրդողանի, թե Չավուշօղլուի եւ թե այլ գործիչների կողմից Թուրք Հայաստանին ուղված այն ուղերձը, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը պետք է լինի խիզախ։ Այսինքն խիզախ այս պարագայում դիվանագիտական հարցանաբար նշանակում է գնալ ոչ պոպուլյար քայլերի, որտեղ դրանք ունեն հանրային աջակցություն, հա, այդու կարեք դա դիմաց ռեֆորմ կստանա։ Հիմա մենք տեսնում ենք, որ դրա բան ընդհանրապես այսպես ավելի մեղմ տարբերակն է ընդառնում, այսինքն կես-կես դոզավորված այդ կապիտուլյացիայի պայմանները քիչ հետմենտաշ, դրա պատճառով նաև չկա հանրային այն մեծ բողոքը, որը կներ, եթե ամենի մասին մենք իմանայինք միանգամից, այսինքն ապոնով դնեին ցեղան, ասեն, ֆրանսիայում ոչ բանակ եք ունենալու, ոչ դա մեծ եք ունենալու ճանապարհները մենք վերահսկել եք։ Ոչ որ հաշվում սրա մասին են հայտնական այսպես փոխված բանակցությունները, որոնք կարող են, եթե չհնարավոր չլինի կասեցնել իշխանություններին, ապա հանգեցնել ըստ էության Հայաստանի երկրորդ կապ։ Այդ դեպքում պոտենցիալ ու արկա ոչ մի շահակից, ոչ մի դաշնակից ցավոք դա չի կարողանալու օգնել, առավելևս որ շփքի